Այսօրվա ծրագրի նպատակը ավելի ֆոկուս ունել մաքսային խնդիրների վրա։ Մենք գիտենք, որ հիմնական բիզնեսի հետ կապված դժվարությունները մի զգալի մասը կապված է մաքսային ոլորտի հետ, որոնք հիմնականում կապված են եղել, եթե չեմ սխալվում, 2004 թվականին սահմանի վրա ավելացած արժեքի մտցման հետ, որից հետո առաջացավ կողմնորոշիչ գների խնդիրը, հետագայում և մենք լիքը շատ խնդիրներ ունեցանք։ Դեվ մենք բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել, որտեղ որ բարձրաձայնել ենք նախ ցուցակների հետ կապված խնդիրը, որ թափանցիկ չեն, հասանելի չեն, պարզ չեն։ Նաև մենք առաջարկել ենք, որ թեպետ եթե որոշում է կայացվում, որ ապրանքը կարող է երկակի նշանակություն ունենալ, այդ էքսպերտիզան, հա, որ ինքը իրականացվի ավելի արագ, մենք առաջարկեցինք 3-5 օրվա ընթացքում դա կատարվի, ու մենք դա առաջարկել ենք ուսումնասիրելով Վրաստանի փորձը, որտեղ որ մեր մոտ ընդհանուր 25 օր է տևում մեր հաշվարկներով եւ բիզնեսից ստացված արձագանքների հիման վրա։ Մենք առաջարկեցինք 3-ից 5 օր տևի, ու նաեւ արժեքը մենք առաջարկեցինք նվազեցնել։ Ծրագիրը արդեն երևի գործընկերները ներկայացրել են, ինքը եզակի երեք կազմակերպությունների կողմից իրականացվող, որի հիմնական նպատակները մի քանիսն են. Առաջինը կոռուպցիոն ռիսկերի վերհանումը պետական, ուրեմն, եկամուտների համակարգում, բիզնեսին առնչվող այլ համակարգերում, պետական գնումների եւ այլն։ Մյուսը խնդիրների վերհանումն է, խումբ խնդիրների, որպեսզի հնարավոր լինի կառավարության հետ հետո երկխոսության, կառուցողական երկխոսության միջոցով փորձել այդ խնդիրները արդեն լուծել ավելի ինստիտուցիոնալ մակարդակով, ինչպես նաև մենք ծրագրում 4 գրասենյակներում, մարզերում, Կապանում, Գյումրիում, Վանաձորում, Գավառում եւ մայրաքաղաք Երևանում խորհրդատվություն ենք մատուցում փոքր եւ միջին բիզնեսի ներկայացուցիչներին, և փորձում ենք նաև խնդիրները վերհանել այդ ճանապարհով։ Հարթակի մասին երևի նաև իմ գործընկերները ներկայացրել են, այդ հարթակը ինքը նորից եզակի հնարավորություն է տալիս, ապահովելով նաև բիզնեսի անանունությունը, որպեսզի նրանք կարողանան և խնդիրները, և կոռուպցիոն դեպքերը ներկայացնել, և բոլորին խնդրեմ, ներկայացուցիչներին, բիզնեսի, որպեսզի ավելի տարածեն այդ հարթակը, օգտագործեն, որպեսզի իրոք օգտակար մի բան լինի, չլինի այն հերթական, ուրեմն, հարթակների շարքը համալրի, որ ծրագրի ավարտից հետո փակվի, այսինքն մենք շատ լուրջ մտադրություն ունենք շարունակել, ուժեղացնել և կարողանալ նաև այդ հարթակի միջոցով ոլորտում փոփոխություններ իրականացնել։